1999 թվականին Samsung ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին բջջային հեռախոսը MP3 ֆորմատի հնարավորությամբ։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, մենք ողջունում ենք օրը ծրագրի բոլոր մշտական ունկնդիներին։ Բարև ձեզ, բարեկամներ, իհարկե ողջունում ենք մեր բոլոր հեռուստատիտողներին եւ չխախտելով ավանդույթը ուզում եմ հաղորդման սկզբում հիշեցնել, որ այսօր մեր ծրագրի հյուրն է լինելու Արաբկիր համանգի տաղապետ Ֆելիքս Յայլոյանը։ Կարծում եմ, որ այսօր հերակրկիր զրույց է սպասում մեր հեռուստատիտողներին։ Բարով եք եկել եւ սկսենք այսպիսի մի հարցով։ Դուք ստացել եք, եթե չեմ սխալվում, այնպիսի ժառանգություն, որտեղ 200 միլիոն դրամի չեղքված կա։ Ինչպես եք ընդունել այդ ժառանգությունը։ Շատ սովորական եմ ընդունել այդ ժառանգությունը։ Նախ բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, միանգամից ասեմ, որ ես ուզում եմ դիմել ոչ միայն մեր Արաբկիրի բնակիչներին, ամբողջ մեր հանրապետության բնակիչներին, նրանց, ովքեր որ լսում են, նրանք, ովքեր որ հույս են կապում տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքների կազմակերպման, նրանց հետ առնչվող հարցերին, ուղղակի ես կուզենամ, որպեսզի բոլորի ուշադրություն հրավիրել եւ այս Արաբկիր համայնքի աշխատանքի կամ ներկայացումով պատկերացում կազմեն մեր ամբողջ հանրապետությունում, Երևան քաղաքում կատարվող աշխատանքները։ Դա միայն ես չէ, որ ստացել եմ այդպիսի ժառանգություն, հաստատ համոզված եմ, որ Երևան քաղաքի բոլոր նոր ընտրվազները բոլորը ստանում են այդպիսի ժառանգություն։ Միանշան ասել Արաբկիրում 200 միլիոն չեղքվածքի կամ ասենք քանաքեղ զեյթունում, չէ, այդպես չէ։ Բոլոր տեղերը համարյա նույն վիճակն է, որովհետև երկրի վիճակը ծանր է, ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը շատ լուրջ է, ծանր է, եւ այն պահանջները, որը պարտավոր են կատարելու, այդքան գումարներ չկա։ Որի պատճառով էլ ես, որպես նորընտրի թաղապետ Այո Արաբկիրի համայնքում, ես ընդունեցի մոտ 200 միլիոնի չեղքված բյուջե։ Գիտեք, ուզում եմ ձեզ ընդհատեմ, որտեղ ինձ հուշում են արդեն առաջին զանգը կա։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Եթե կարելի է, ներկայացեք։ Ձեզ հետ խոսում է Արաբկիրի շրջանի բնակչուհի Իրինան։ Այո, Իրինա։ Ողջունում եմ ձեզ հյուրին։ Շնորհակալություն։ Զանգահարել եմ ինձ շնորհակալությունը հայտնելու մեր թաղապետից այն հաճույքի համար, որ ստացան երկու անչափահաս երեխաները Սուրբ Զապիկի արարողության ժամանակ։ Չնայած վատ եղանակին, ձյուներ, առաջի ձյուններ գալիս, նա դուք, պարոն թաղապետ, գտաք ժամանակ եւ ամենակարևորը ցանկություն շնորհավորելու ձեր համայնքի բնակչությանը։ Այն փլավը, որ ուտում էին երեխաները, մարդիկ ընդհանրապես գինին, որ խմում էին, եւ նվերները, որ ստանում էին երեխաները, եւ ընդհանրապես մարդկանց հավատով լցված աչքերը, ուղղակի սքանչելի մի տեսարան էր։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ մի մաղթանք, որ նույն ձևով այդպես շարունակեք։ Շնորհակալություն։ Եվ Ավտիկին Իրինան, շնորհակալություն շատ լավ զանգի համար։ Ես հասկացա, որ նոր տարին վատ չեք սկսել գերուխումով, գինիով, երեխաներին շնորհակալություն։ Այո, մենք այդպիսի միջոցառում կազմակերպեցինք հունվարի 6-ին, Սուրբ Սատիկի օրը։ Մենք այդտեղ մինչ այդ հայտարարություն ենք տվել հերոստատեսությունով, ամբողջ մեր ազգաբնակչության, մեր Արաբկիրի բնակչությանը տեղյակ ենք պահել քաղաքական կազմակերպությունների միջոցով, դպրոցների տնօրենների միջոցով, մուսուլման գապարդեզների վարիշների եւ նրանց աշխատակիցների միջոցով, որ այդպիսի խոշոր միջոցառում ենք կազմակերպում, եւ այդ փլավը, չամիչը եւ գինի, որը կա, դա օրնված էր մեր ռեժիմի ազգում, նաեւ մեր Արաբկիրի համայնքի հոգեոր հոր կողմից, որ այնտեղ այդ արարողությունը կատարեց։ Եվ չնայած եղանակի իհարկե ձուն եկավ, այդ օր առաջի ձունն էր, բայց ժողովուրդը հավաքվեց սիրով, այդ ուտելիքը կերավ, օրհնված ուտելիքը, եւ զգաց, որ այն հույսը, որի հետ հոկտեմբերի 27-ին այդ հույսը, հավատը, որը մեր ժողովրդի մոտ կարծես թե մահացավ կամ մահվան վիճակում էր, մենք ուզեցանք, որպեսզի այն բարձրացնել, ինչքան հնարավոր է տալ հույս, հավատ ժողովրդին, հոգևոր մենք կերագրով պետք է ժողովրդի պահենք։ Բայց միայն դա չէր, մենք ձմռան այդ նոր տարվա միջոցառմանը լուրջ պատրաստվել էինք,
Մենք կարողացանք մեր ազգային ժողովի պատգամավորները, որոնք ընտրված էին մեր Արաբկիրի տարածքից, մոբիլիզացնել իրենց նաև հնարավորությունները Լևոն Սարգսյանի, Արմեն Մխիթարյանի, Լեոնիդ Սամսոնիչի, նրանց միջոցով մենք ձևավորեցինք մի այնպիսի հզոր ուժ, որտեղ գործարար մարդիկ մասնակցեցին, բարերարները, դե գիտեք, բյուջեի չեղվածքի պայմաններում հնարավոր չէ, որպեսզի մենք այդ կարողանանք անել, ամբողջ Արաբկիրի համայնքը մենք կարողացանք այդ միջոցառմանը մասնակից դարձնել։ Բազմաթիվ մենք դպրոցների, մանկապարտեզների, երկրապա կամավորականների, զոհված ընտանիքների, սոցիալապես անապահով խավերին մենք կարողացանք մեր 15 ավագանների միջոցով 750 տեսակի կապով այդպիսի նվերներ բաժանել ազգաբնակության սոցիալապես անապահով խավերին։ Բազմաթիվ իհարկե գովեստի խոսքեր ստացվեց իմ հասցեին, մեր թաղապետարանի հասցեին, բայց դեռ շատ անելիքներ կան այսօր իհարկե։ Գիտեք, ցուցում են, որ հերթական զանգն է։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ձեզ շատ ուրախ լսում ենք, բայց եթե կարելի է, դուք էլ ներկայացեք։ Բարի երեկո, բարեկորդ բարեկամս։ Բարի երեկո, պարոն Յայլոյան։ Ձեզ անհանգստացնում է սոցիալապես անապահով երեխաների բարեկորդական միության նախագահ Բարիկյանը։ Սելի Ղուշյան, ձեր օրը կեսօրը ծրագրով հայտնեցի, որ մեր միության և Արաբկիրի համայնքապետ պարոն Յայլոյանի հետ միասին ծրագիր ենք մշակել 2000 թվին ոչ մի մուրացկան Արաբկիրի համայնքում։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Յայլոյանին, որ իր խիստ զբաղվածության պայմաններում առաջին իսկ հայն արդեն կատարել է։ Հաշվառման է ենթարկված համայնքի սոցիալապես անապահով պարտուցահասակ երեխաները, որոնք դպրոց չեն հաճախում։ Պարոն Յալոյան, դուք և ձեր տեղակալ պարոն Շահինյանը համարձակ գործ եք։ Մեր բարիկա բարիկորդական դպրոցն ունի բոլոր հնարավորությունները վերոհիշալ երեխաների համար ցերեկոտիկ, նույնիսկ ջշրոտիկ դպրոց ստեղծելու։ Մենք կապահովենք նրանց անվճար կրթությունն ու հայեցի դաստիարակությունը։ Նույնիսկ այս ուսումնական տարվա երկրորդ կիսամյակից, փետրվար ամսից, նրանց կարող ենք ընդգրկել մեր դպրոցի համապատասխան դասարաններում սովորելու։ Դուք հոգացեք նրանց կենցաղային հարցերը։ Սելի բարեկամ, հարկաժան պարոն, ի դեպ արաբկիրցիները ձեզ հետ շատ մեծ հույսեր են կապել, խնդրում եմ հուսախաբչանեք մեզ, բարին ընձեզ։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Պարոն Յալոյան, հարցս, որ ուզում եմ ուղղել ձեզ, անմիջական կապ ունել այս հեռախոսազանգի հետ։ Ես որքանով որ գիտեմ, դուք առաջիններից մեկն եք, որ լուրջ պայքար էիք սկսել մուրացկանության դեպ։ Ես կցանկանայի, որ ավելի հանգամանալից պատմեք, ինչ է արվել մինչ այսօր և ինչ է արվելու, ինչ ծրագրեր ունեք։ Շնորհակալություն։ Այդ հարցը դուք, պարոն Ղուշյան, հիշում եք, նախընտրական իմ ծրագրերի թեզիսներում էր տեղավորված։ Այո, դա մուրացկանությունը հայ ժողովրդի համար անընդունելի է։ Ես բազմաթիվ տեղեր արդեն ասել եմ, եթե կնչուները, որոնք ձևավորվել են հազարամյակների ընթացքում, մեր ազգը պետք է բոլորովին տարբերվի այդ տեսակետից։ Մենք ունենք լրիվ, լիարժեք բոլոր հնարավորությունները, պոտենցիալ հնարավորություններ գիտելիքների տեսակետից, աշխատանքների, աշխատասիրության տեսակետից և մուրացկանությունը պետք է իսպար վերանա մեր ազգում։ Ինչ է կատարվում այդ ուղղությամբ։ Սիրելի Աստղիկ, ուրեմն մենք արդեն Արաբկիրի համայնքում ունենք լրիվ հաշվառված, թե ինչ կան երեխաներ կան, որոնք դպրոց չեն հաճախում և որը ինչ պատճառով չի հաճախում։ Նրանք, ովքեր չեն հաճախում ֆինանսական պատճառով, բոլոր ծնողների հետ աշխատանք է տարվում, դպրոցի ուսուցիչների հետ է աշխատանք տարվում, այն երեխաները, այն ծնողները, որոնք չեն կարող այդ երեխաներին սոցիալապես ապահովել, այո, մեր բարիկան, դա մի հզոր կազմակերպություն է, ես կասեի, մեր Արաբկիրում տեղավորված, որ իր ուժերով, իր հնարավորություններով, կազմակերպությամբ, մարդկային բոլոր լավ կերպարները հավաքելով այդ կինը իր մեջ կարողանում է դաստիարակության և փոխադարձ ձեռք մեկնելու հնարավորություն ստեղծել։ Մենք հույս ունենք, որ մեր բոլոր հնարավորությունները, մեր բարերարների հնարավորությունները, գործարար մարդկանց ուժը, ֆինանսական կօգտագործենք, որպեսզի այնտեղ վերցնենք պրոբլեմներ կան որոշակի շենքի առումով, որտեղ Բրյուսովի նախկին ինստիտուտի շենքում է
մենք հույս ունենք, որ կվերցնենք այդ համալիրը ամբողջովին, այնտեղ կլինի ամբողջ օրվա ոչ միայն ցերեկով, այլ որ մնալու, ապրելու, գիշերելու այդ բոլոր պայմանները։ Այդ երեխաներից բացի իհարկե երեխաները դա մեր ապագանն է, դա մեր հույսն է, դա մեր հավատն է, բայց ցավոք սրտի մենք չպետք է մոռանանք, որ մեր հայրերը, մեր մայրերը, այն ծերերը, որոնք որ կան, այն մարդիկ, որոնք իրենց կամքից անկախ սոցիալապես այդպիսի վիճակում հայտնվեցին և մի կտոր հացի ստամոքսը ուղղակի լցնելու համար նրանք աղբարգներից վերցնում են, դրանց նկատմամբ պետք է լուրջ աշխատանք տանենք։ Արդյոք ունենք այդ հնարավորությունները։ Ես կարծում եմ, որ թաղապետարանը և մեր ամբողջ քաղաքը և ամբողջ հանրապետությունը, կառավարությունը, իշխանությունը պարտավոր է այդ ուղղությամբ լուրջ աշխատանք տանելու։ Եվ այդ աշխատանքը պետք է որպես տեղական ինքնակառավարման մարմին պետք է սկսվի մեր մոտից։ Դրա ռեալ հնարավորությունները մենք ունենք և մենք կարող ենք անել։ Պարզվում է, որ Արաբկիրում, ես իհարկե արդեն այդ ինֆորմացիան տեղեկություն ունեմ, ոչ մի Արաբկիրի բնակիչ մեր մոտ չի զբաղվում աղբարգներում այդ ուտելիքը հանելով։ Դրանք եկել են տարբեր տեղերից, հատկապես եկել են գյուղերից, շրջաներից, մարզերից, նրանց նկատմամբ մենք պետք է իրավական տեսակետից պետք է տանենք աշխատանք, պետք է ունենան տեղ, որպեսզի նրանց տեղավորենք։ Մենք կարող ենք մեր շրջանում, մեր Արաբկիրի համայնքում գտնվող բնակչության հետ տանել այդ աշխատանքը։ Եվ ունենք ֆինանս, եւ ունենք ամեն ինչ կստեղծենք այդ կապը։ Գիտեք, պարոն Յարան, թաղապետարանի բյուջեն այսօր ոչ միայն դատարկ է, այլև կան մեծաթիվ պարտքեր, որքան ես գիտեմ։ Եվ չնայած այս ամենին, դուք կարողացել եք 300-ից ավելի ընտանիքի դրամական օգնություն ցույց տալ, մեծ թվով ընտանիքներ ստացել են նաև վարելափայտի տեսքով օգնություն, մի խոսքով այս պայմաններում անգամ կարողանում եք մարդկանց օգտակար լինել։ Այս ուղղությամբ ինչ ճանապարհներ, ինչ ելք կա։ Ուրեմն, եթե ունենք ճեղքված, այդ չի նշանակում, որ մենք պետք է արդեն հուսահատվենք և այլևս անելիք չկա։ Այդպես չէ։ Բոլոր երկրներում, անգամ զարգացած կապիտալիստական կամ դեպի սոցիալիզմ գնացող այդ զարգացած երկրներում, տեղական ինքնակառավարման մարմինները ստանում են պետության կողմից համապատասխան դոտացիա։ Բայց ես որպես համայնքի ղեկավար, որպես ինժիներ ճարտարապետ, որպես տնտեսագետ, ես կարծում եմ, որ մենք պետք է լավ ուսումնասիրենք մեր համայնքի ռեալ հնարավորությունները։ Բյուջեն ձևավորելու ժամանակ մեր տեղական հարկերով, տուրքերով, որ մենք ընդունում ենք, մեր բյուջեի 20-23%-ն է։ Ես կարծում եմ, այն կարելի է ասել մինչև 40%-ի։ Եթե մենք կարողանանք, ես անձամբ կարողանամ գտնել այն աղբյուրները, որոնք իսկապես պետք է բյուջեն գումար բերեն, և այդ ուղղությամբ ես օգտագործում եմ ոչ միայն իմ և մեր ծառայությունները, այլև մեր ժողովրդի կողմից, Արաբկիրի կողմից ընտրված 15 ավագանիների ուժը։ Իմիջիայլոց ասեմ, որ մեր 15 ավագանիները մեկը մյուսից խելոք ու և լավն են, և շատ լավ պատկերացնում են, հոգում ցավում են, թե ինչ ճանապարհով ստեղծենք այդ գումարները, որպեսզի այն ժողովուրդը, որոնք քվեն տվել են իրենց համար, կարողանան պարզ ճակատով նայեն այդ ժողովրդի առաջ։ Այո, կա ռեալ հնարավորություններ, մենք պետք է ստեղծենք։ Ես կարող եմ ասել, որ մեր մետրոյի այդ տարածքը, որը կա անցուղի, այդտեղ շուկաներ ունենք մենք, որոնք հողհատկացում է կատարված, ես կասեի, դա ոչ թե հողհատկացում, այլ ասֆալտահատկացում է։ Այդ դրանք, եթե մենք կարողանանք վերցնենք և այդ գանձենք մեր բյուջեում, տարեկան կունենանք 100 միլիոն դրամի եկամուտ։ Իսկ դրանով մենք համարյա կլուծենք մեր սանիտարական աշխատանքները։ Իսկ սանիտարական աշխատանքները լուծելով մենք բավականին աշխատողների հարց ենք լուծում։ Սոցիալապես անապով խավի, բազմազավակ ընտանիքներ կան, կան միայնակ թոշակառուներ, կան միայնակ մայրեր, որոնք ոչ թե աշխատանք չեն ուզում, այլ չկա աշխատանք և չեն կարողանում ապրել։ Գիտեք, պարոն Յարան, երիտական զանգն է եթերում։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ես զանգահարել եմ ձեր հյուրին։ Այո։ Պարոն Յայլյանին զանգահարել եմ իր խորին շնորհակալությունը հայտնել, նոր տարվա շեմին կարիքավոր ընտանիքներին ցույց տված դրամական օգնության համար։ Այո։ Թվում է ինձ կմիանան այն տասնյակ, իսկ ասել նույնիսկ հարյուրավոր ընտանիքներ, որոնք դիմելով ձեզ, պարոն Յայլոյան, ստանում են ձեր աջակցությունը։ Եվ որպես Արաբկիրցի, ես ուրախ եմ և վստահ եմ, որ մեր թաղը գտնվում է հուսալի ձեռքերում, կրկին անգամ շնորհակալություն եմ։
Եղավ, շնորհակալություն ձեր ժանգի համար, դե միշտ էլ հաճելի այսպեսի ժանգ ստանալ։ Ես իհարկե շնորհակալ եմ այդ մարդկանցից, ովքեր իսկապես շնորհակալություն հասկանում են, բայց մենք մեկ պրինցիպ ենք ուզում անենք մեր Արաբկիրի համայնքում։ Նրանք, ովքեր գալիս են ընդունելությանը և օգնություն են խնդրում, պատճառաբանելով, որ չկա աշխատանք, աշխատատեղ, ամուսինս չի աշխատում, ես չեմ աշխատում, ես փորձել եմ այդ մարդկանցից որոշ մարդկանց ասել, գիտեք ինչ կա, ես ձեր գումարի հարցը կլուծեմ, աշխատանքի հարցը կլուծեմ։ Մենք համայնքում ունենք ռեալ հնարավորություններ, որոնք պետք է օգտագործենք, կստացվի գումար, այդ գումարից մենք կարող ենք տալ և օգնություն, բայց որպեսզի օգնություն չտանք, ավելի կլինի արժանապատիվ ձևով այդ գումարը տանք, ինչպես կասեն։ Ունենք շինարական աղբ, ունենք մենք այգիներ, ունենք մենք ծառեր, որտեղ պետք է այդ աշխատանքները կատարեն, մեր պուրակները, ամեն ինչը կարող են։ Եթե փորձենք, ես փորձել եմ 1-2 անգամ, ասեմ, լավ, եթե ձեր ամուսինը չի աշխատում, աշխատող անձնավորություն է, ուրեմն ես կլուծեմ նրա հարցը, ինչպես օրավարձով, շաբաթավարձով, այնպես էլ ամսավարձով, համեցեք, արժանապատիվ կերպով կտանք աշխատանք։ Պատկերացրեք, դեպքեր են լինում, որ մարդիկ հրաժարվում են։ Իսկ դա ոչ թե նրա համար, այլ ես չեմ ուզենա, որ մեր ժողովրդի մոտ մտնի այն տեսակետը, որ պետք է առանց աշխատելու ստանալ գումար։ Դա պետք է լուրջ աշխատանք տանենք։ Իհարկե, արժանապատվության։ Իսկ մարդիկ, ովքեր ի վիճակի չեն աշխատելու, մարդիկ, ովքեր որ հայտնվել են իրենց կամքից անկախ, մենք պարտավոր ենք գնալ նրանց տունը։ Այո, ասեցինք փայտի համար, ով մենք փայտը կտրել ենք, չորացրել և տարել ենք, հասցրել ենք այն ազնվորության տները, ովքեր չեն կարող այդ փայտը ստանալ, այդ փայտը ստանալու համար պետք է այնքան ծախսել, որ այդ փայտը իրենց պետք չի լինելու։ Դարձյալ մոտեցում։ Պարոն Ելոյան, իհարկե ուրախալ է, երբ որ հեռուստատիտողը զանգում և իր շնորհակալությունն է հայտնում ձեզ։ Իսկ ինչ կասեք այն մասին, որ վերջերս շատ է քննարկվում այն հարցը, որ մանկական կերերը հինեն և ոչ պիտանի փոքրիկների համար։ Այս խոսակցությունների առիթով ինչ կասեք, ինչ պարզաբանումներ կտայք։ Իհարկե այդ խոսակցությունները կան, այդ խոսակցությունները տարածվել են, բայց շնորհակալություն նաև առիթի համար, շնորհակալություն հարցի համար, թող մեր բոլոր ժողովուրդը իմանա, մեր ազգաբնակչությունն իմանա, որ այդ մանկական կերերը ինչ են եղել։ Մանկական կերերը եղել են բավականին լավ, խոշոր կալորիականությամբ և բոլոր մանկապարտեզի, ինչպես վարիշները, այնպես էլ երեխաները անչափ գոհ են մնացել այդ կերից։ Հարցը կերի հին կամ նոր լինելու մասին չէ, դա ուղղակի ասում են։ Հարցը նրանում է, որ այդ ժամանակ երեխաները սպասում էին նվերների, իսկ դա մենք չենք տվել որպես նվեր, մենք ունեցել ենք խոշոր միջոցառումների ծրագիր, այդ ծրագրի մեջ այդ պահին մենք նախատեսել ենք երեխաներին տանք այդ սնունդը, կալորիականությունը, որը 10 օրվա մեկ շաբաթից 10 օրվա ուտելիք էր։ Երբ որ այդ դրանք ներկայացվել են մանկապարտեզներին, թվացել է, թե դա նվերներ է և որի պատճառով առաջ եկել այդպիսի խոսակցություն։ Իրականում բոլորը շատ գոհ են մնացել, իսկ երեխաները բոլորը ստացել են իրենց նվերները։ Այո, հիշեցնում են հին խորհրդային լավ տարիները, երբ երեխաները նոր տարին նվերներ էին ստանում, իրենց տոպրակները, դա հաճելի օրեր էին։ Արդյունաբերական հսկաները ձեր համայնքում փաստորեն այսօր կանգնած են, չեն աշխատում, և սա կարծում եմ ձեզ մտահոգող հարցերից մեկն է։ Իհարկե դա մտահոգող և ոչ միայն մտահոգող, այլ եթե հիշում եք, պարոն Ղուշյան, այս նախընտրական արշավի ժամանակ ես այս սենյակում եմ եղել և ասեցի, որ պետք է աշխատենք, աջակցենք, ես որպես համայնքի ղեկավար դառնալու դեպքում, որպեսզի այն գիգանտները, այն ձեռնարկությունները, հիմնար ձեռնարկությունները, որոնք տեղավորված են Արաբկիրի համայնքում, անպայման աշխատեն։ Ցավոք սրտի, հոկտեմբերի 27-ի դեպքերը շատ բաներ փոխեցին, շատ բաներ փոխեցին, այն բոլոր խոստումները, սիրելի ժողովուրդ, որ ես ձեզ տվեցի, ես կաշխատեմ այդ դեպքերից հետո առավել ևս իմ ուժերը ներածի չափով օգտակար լինել և կատարել։ Ինչպես եմ ես դա կարծում անել։ Ես արդեն ժամացի գործանի մասին ասել եմ,
մենք ունենք պայմանավորվածություն, որպեսզի ժամացի գործարանը իր պրոֆիլը փոխելով աշխատանքային պրոֆիլը ջրաչափեր ինքը արտադրեն եւ կա այդ նմուշը, այդ բանը եւ ջրաչափերը մենք օգտագործենք մեր առաջինը դբրոցներում, մանկապարտեզներում, մեր կենցաղում կգնանք բնագելի տներում եւ մենք դրանով մեծ օգուտ կունենանք նախ ջրի ծախսի տեսակետից։ Երկրորդը ազգաբնակչությունը մեր կիմանա, որ ինքը վճարում է այնքան, ինչքան ծախսել է։ Եվ ոչ թե այնքան, ինչքան իրանից ուզում են։ Երկրորդը մենք ջրային կորուստների հարցը կիմանանք, ջրագողերի հարցը կլուծենք։ Մենք ջրերը կորում են, գնում են մի տեղամասից մյուսը, գետնի տակը, եւ մենք չգիտենք։ Այդ պարագայում մենք կիմանանք, թե որտեղ ջուրը ինչքան կորուստներ ունի եւ կքանդենք, կգտնենք այդ աշխատանքները կկատարենք։ Այդ դրանով եւ մենք կապահովենք բավականին աշխատատեղեր։ Ես խոսացել եմ իհարկե կանաց գործարանի, ալյումինի գործարանի տնօրինության հետ, նրանք ամեն ինչ տանում են, վերջի փուլում է այդ աշխատանքները, կան ռեալ հնարավորություններ կան ալյումինի գործարանը աշխատացնելու։ Եվ եթե ես ասեմ մեկ թիվ, 160,000 ազգաբնակչություն, որ մենք ունենք Արաբկիրի համայնքում, 8,000-ն են պաշտոնապես աշխատում, 95%-ով մեր համայնքում աշխատանք չունեն, որովհետև գտնում է լամպերի գործարանը, գտնում է կանազը, գտնում է երազ գործարանը, ժամացույցի գործարանը, կոչակի գործարանը, Մերգելյանի ինստիտուտը, հսկա գիգանտներ, եւ այդ տարածքում բնակվում են հիմնականում այն մարդիկ, ովքեր այդտեղ են աշխատել։ Եվ այսօր կանգնած վիճակում են։ Դա սարսափելի է, ցավը պետք է մենք տանենք աշխատանքներ, ռեալ աշխատանքներ պետք է տարվի, դա կառավարության մակարդակով պետք է լինի։ Եթե Կարեն Դեմիրճյանի եւ Վազգեն Սարգսյանի ֆիզիկական ներկայությունը այսօր լիներ, ես հաստատ համոզված եմ, որ մեր մոտ արդեն երկու գործարան պետք է աշխատեին։ 1950 թվականին Քարչեր ընկերության կողմից արտադրվում է Եվրոպայի առաջին բարձր ճնշմամբ լվացող սարքը։ Գերմանական Քարչեր ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարձ հերթական զանգն է։ Ալո, բարև ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ, պարոն Խուշյան։ Բարև ձեզ։ Պարոն Խուշյան, ես մեկ հարց ունեմ ձեր հյուրին, պարոն Յալոյանի։ Ընտրեմ, դուք էլ ներկայացեք։ Նաիրան է։ Այո, Նաիրա։ Զոհացի այրի եմ, իմ երեխաները հաճախում են 227 համար մանկապարտեզում։ 227։ Այո։ Ես ինչ-որ լսել ենք, որ երեխաների վարձը թաղապետարան է փոխանցում։ Իսկ հիմա ինչ-որ խոսակցություններ կան, որ թաղապետարանը չպետք է փոխանցի, մենք պետք է վարձը վճարենք։ Արդյոք այդպիսի բաներ։ Եղավ, Նաիրա, հիմա թաղապետը կպատասխանի։ Շնորհակալություն զանգի համար։ Ուրեմն այդ հարցի կապակցությամբ մենք խորհրդակցություն ենք անցկացրել, ամբողջ մանկապարտեզների վարիշների, կրթության մշակույթի տեղակալի եւ մեր ավագանների ներկայությամբ, եւ մենք գտել ենք տարբերակ, թե ինչպես պետք է կարողանանք հարցը լուծել։ Իհարկե բյուջեն պարզ է, հասկանալի պատճառով բյուջեն շատ ծանր վիճակում է գտնվում, եւ ամբողջ այդ անհրաժեշտ գումարը, որը պետք է մանկապարտեզի համար, միանշան հնարավորություն չունի թաղապետարանը։ Սակայն մենք ունենք հնարավորություն հետևյալով, որ այն ընտանիքները, որոնք այդպիսի սոցիալապես անապահով վիճակ են, նրանց վարձը ամբողջովին վերցնում ենք մեզ, վերցնում ենք վարձի մի մասը, իսկ այն ընտանիքները, ովքեր կարող են, պետք է որպեսզի իրանք վճարեն։ Բացի այդ, մենք իհարկե արդեն ստեղծել ենք Արաբկիր հիմնադրամը։ Ես մեծ հույս ունեմ, որ իմ բարեկամները, իմ ընկերները, բոլոր գործարարների, նույնիսկ ես նկատի ունեմ Հանրապետությունից դուրս գտնվող մեր հայկական համակներին, Արաբկիր մեր հին բնակիչներին, արաբկիրցիներին, իսկական արաբկիրցիների բոլորի ռեալ ուժերն օգտագործել հիմնադրամում ունենալ համապատասխան գումար, այդ գումարը կօգտագործենք այդպիսի ընտանիքների համար։ Միանշան պետք է նրանք, ովքեր այդ ծանր վիճակում են գտնվում, պետք է ձեռ մեկնենք, պետք է բոլոր ամեն ինչ անենք, որպեսզի իրանք զգան, որ կա տեղական ինքնակառավարման մարմին, կա պետություն, կա հոգատարություն իրենց նկատմամբ, ոչինչով մեղավոր չեն այդ մարդիկ, որ հայտնվել են այս վիճակում, ոչինչով մեղավոր չեն։ Հայերական պատերազմի վետերանների վիճակը սոցիալապես ծանր է, եւ հնարավոր է, որպեսզի նրանց համար ստեղծել ճաշարաններ սնվելու, օգտվելու համար։ Հարգելի ընկերոջը, պետք է ասեմ, բարեկամիս, որ ոչ միայն հայերական պատերազմի մասնակիցների, մեր ամբողջ
հանրապետության ժողովրդի սոցիալ տնտեսական վիճակն է ծանր եւ այդ ուղղությամբ մենք պետք է լավ մեծ անելիքներ կատարենք եւ առաջի հերթին ես կարծում եմ որ պետք է մենք կանոնակարգենք այնպես որ սոցիալապես անապահով առավել անապահով կավի մարդիկ ընդգրկվեն դրա մեջ որովհետեւ ես արդեն այս երկու ամսվա ընթացքում հաստատ համոզվեցի որ եթե անում ես անգամ լավություն այդ լավությունը չի դիտվում որպես լավություն այո այլ երբեմն դիտվում է նույնիսկ ոչ ճիշտ այն պարզ պատճառով որ ինչու նա եւ ոչ թե ես ավելի կարիկավոր եմ քան նա այդ իսկ պատճառով ես հանձնարարել եմ մեր սոցիալական ծառայության բաժնին որ նա հանե մեր ամբողջ արաբկիրի համայնքում գտնվող բոլոր բարեգործական կազմակերպությունները ով այ եւ մեր ժողովրդից ովքեր որ բարեգործական ինչ որ կազմակերպությունից են օգտվում մարդիկ կան որոնք ոչ մի տեղի չեն օգտվում ամոթից ոչ մի բան չեն ասում չեն գրում բայց մենք նրանց մոռանում ենք իսկ մարդիկ կան որ տարբեր տեղերից օգտվում են եւ դարձյալ դիմում բողոքում են ինչի ոչ ինձ եւ այլն եւ այլ այդ իմաստով պետք է մենք կարողանանք հանձնաժողով ենք ստեղծել այդ հանձնաժողովը ոչ միայն այդ ծառայությունների բաժնի աշխատողներն են այլ նաև մեր ավագանիները որոնք շատ լավ ճանաչում են գնում են տները ստուգում են եւ առավելագույնս ամենակարիկավորներին են տալիս որովհետեւ չկա այն հնարավորությունը որ բոլորին տան իհարկե բոլորը եթե դիմում են այդ կարիքն ունեն բայց մեր հնարավորությունների ցելնելով ճիշտ կլինի որբիսի բաշխումը կատարվի ավելի արդար որ ոչ մի բողոքող չասե թե ինչի ոչ ինձ այլ նրա այդ տեսակից պետք է մենք կանոնակարգենք հնարավորինս անենք արդար որբիսի մեր նկատմամբ թաղապետարանի նկատմամբ ունենան առավել լավ տրամադրվածություն ես օրինակ ընտունելության ժամանակ միշտ խնդրել եմ որբիսի ընտունելությանը գալուց առաջ լինեն այն բաժիններում ովքեր որ զբաղվում են այդ հարցերով այն պարզ պատճառով որբիսի բաժնի աշխատողները որոնք պետական աշխատողներ են նրանք ձգված լինեն նրանք պատրաստ լինեն բնակչության ընդունելու նրանցից յուրաքանչյուրը մեկ հատ թաղապետ է եթե թաղապետին ընտրել է ժողովուրդը եւ եթե թաղապետը իրան նշանակել է աշխատանքի ուրեմն պարտավոր է որբիսի նա պատրաստ լինի այդ քաղաքացիներին ընդունելու բավարարելու չբավարարվելու դեպքում նոր նրանք կանի մոտ եւ գալացոնների թիվը կպակասի դա լուրջ աշխատանք պետք է տանենք սկսած բաժնի վարիչից յուրաքանչյուր աշխատող Այալոյան մենք գիտենք որ դուք ունեք մի շարք ծրագրեր այդ թվում նաև քրիստոնեությունը Հայաստանում որպես պետական կրոն ընդունման 1700-ամյակի հետ ի՞նչ կասեք այդ մասին ձեր ծրագրերի մասին ավելի հանգամանորեն Իհարկե ոչ թե ես ամբողջ մեր հանրապետությունը ունի այդ ծրագրերը մենք դարձյալ մտածել ենք եւ հաջորդ տարի որ պետք է լինի Հայաստանում 1700-ամյակը քրիստոնեության ընդունման այդ կապակցությամբ լուրջ աշխատանքներ կա, ծրագրեր կա։ Անձամբ ես բազմաթիվ անգամներ արդեն հանդիպել եմ մեր Ամենյան Հայոց Կաթողիկոս Գարեգին II-ի հետ, որի հետ պետք է 28-ին դարձյալ ես հանդիպեմ։ Մենք ծրագրեր ունենք Արաբկիրի համայնքում եկեղեցի կառուցելու ուղղությամբ, դա մեծ նվեր կլինի, հոգևոր նվեր կլինի մեր ազգաբնակչությանը, արաբկիրցիներին, ոչ միայն նվեր այն առումով, որ այդ հոգևոր տեսակետից այլ նաև այն առումով, որ մենք կունենանք աշխատատեղեր։ Այդտեղ սկսած մեխանիզացիայից վերջացրած ինժեներատեխնիկական եւ բանվորական կազմով կաշխատենք, ստանան աշխատավարձ եւ դարձյալ մենք կմիջամտենք առաջի հերթին արաբկիրի բնակիչներին այդտեղ աշխատանքի։ Ես այդպես էլ պայմանավորվել եմ մեր կաթողիկոսի Ամենյան Հայոց Կաթողիկոս Գարեգին հետ, Գարեգին II-ն հետ։ Բացի այդ մենք ունենք ծրագիր Կոմիտաս փողոց ամբողջովին ուզում ենք Կոմիտաս եւ Հրաչյա Քոչարը Զարյանով դարձնենք ժամանակակից քաղաքաշինության նորմատիվներին համարժեք համահունչ քաղաք։ Մենք ունենք գեղեցիկ փողոց, հոյակապ ճարտարապետական նախագծեր, սակայն այդ բուտկաները, այդ անկանոնակարգ վիճակը ստեղծել է այնպիսի մի երևույթ, որ մենք դարել ենք ասիական երկիր։ Այդ ուղղությամբ պետք է անենք գործեր։ Ես պիտի ասեմ, որ դուք բավականին մեծ հաջողություններ եք հասել նաև հոգևոր, մշակութային ոլորտի առումով, բայց հիմա ես առաջարկում եմ դիտել մի տեսագրություն, որից հետո կշարունակենք այսօր ենք կատարել այդ նկարահանումը, խնդրեմ ժապավենը։ Հիմա արդախ ենք մենք շատ համայնքներ ունենք, որն է ամենից մեզ հարազատ, մեզ հարազատ։
Պարոն Գերոյան, դիտեցինք մի հատված ձեր ուրախների եւ հնարամիտների փոքրիկների ակումբի այս ելույթից եւ պիտի ասեմ, որ հաճելի է, որ այս ծանր դժվարին օրերին այնուամենայնիվ ավանդույթները շարունակվում են եւ մեծ տեղ է հատկացում հատկապես մշակութային կյանքին։ Այո, այո, դա մեր ուրախությունն է, դա մեր հույսն է, դա մեր նպատակներն է, այլապես կարող է ժողովուրդը չգոյատևել։ Այո, այսօր այդ միջադեպը, որ եղավ, ու մինչ այսօր դարձյալ եղել է, մենք ես բազմաթիվ անգամ եմ հանդիպել եմ, և ինձ ոգևորել է անձամբ, ինձ որպես համայնքի ղեկավարի ոչ, այլ որպես մարդու քաղաքացու, ես ուրախացած դուրս եմ եկել։ Եվ եթե ես չլինեի համայնքի ղեկավար, ուրեմն կաշխատեի այն հնարավորությունը, որը իմ մոտ կա, այդ հնարավորությունով ես օժանդակեի, որպեսզի մեր ապագան լավանար։ Իսկ որպես համայնքի ղեկավար ես պարտավոր եմ այդ աջակցել պետական օրեն։ Մենք ունենք բացի դրանից լավ ավանդություն կա Արաբկիրի հայորտանց երեխաների ակումբ մենք ունենք։ Այո, հայորտանց, որտեղ մասնակցում են եւ մանկավարժները մեծ աշխատանք են կատարում։ Ուժանդակությունը ճիշտ է ստանում է մեր եկեղեցու կողմից, սակայն բարոյական օգնությունը, ինչ որ այլ օգնություններ մեր կողմից է ստանում, այդ կազմակերպչական մանկավարժների հետաշտարվող աշխատանքները, եւ ամեն մի միջոցառման, երբ որ նրանք ներկա են գտնվում, մեր ազգաբնակության ոգևորում, ոգեշնչում են այն սոցիալապես ծանր խավը, որը այդ պահին կարծես թե մոռանում է իր սոցիալական վիճակին եւ անցնում է արդեն կյանքի այն ճանապարհը, որը տեսել է ժամանակին կամ որը սպասում է առաջիկայում։ Ես հիշում եմ ձեր նախընտրական կամպանիայի ժամանակ դուք այսպիսի մի բան ասացիք, որ 6 ամիսը 1 պետք է հաշվի տուր ունենք ձեր ընտրողներին։ Այդ խոստումը եւս պահպանվել է, այդ ինչպես ասում են, ավանդական է լինելու, թե ինչ որ բաներ փոխվել են։ Ոչ մի բանը չի փոխվել, ոչինչ չի փոխվելու, այո, 6 ամիս հետո ես հաշվետու պետք է լինեմ ժողովրդին։ Այսօր 2 ամիս են դամենը անցել այդ ժամանակվանից։ Սիրելի արաբկիրցիներ, իրոք ես բոլոր հնարավոր ճանապարհներով կհաղորդակցվեմ ձեր հետ, կասեմ թե ինչ ենք մենք ժառանգել։ Դուք գիտեք, որ 200 միլիոնի դրամի չեղկվածք եմ ժառանգել, բայց դա ոչինչի, դա ասում, որ ես հանկարծ ձեռքերս ծալեմ նստեմ, այլ ընդհակառակը մենք պետք է ավելի ոգևորված, ավելի խելացի, կազմակերպված կարողանանք այդ լուծը տանել։ Հարցը ոչ միայն հաշվետու լինելուն է, դա այսպես ասած ուղղակի մեր աշխատանքի նկարագիրն է, որ պետք է տանք, թե մենք ինչ աշխատանք ենք կատարել։ Այդ դրա համար մենք ունենք 15 ավագանիներ, որոնք դարձյալ ժողովրդի կողմից են ընտրված, ներգրավել ենք այդ բոլոր աշխատանքներում, որբիսի նրանք լավ հասկանում են ինչ բան է ժողովրդի քվեն ստանալը, ինչպիսի բարձր պատասխանատվություն է մարդը կրում իր վրա, երբ որ մեկը ձայն է տվել։ Եվ այսօր մոտենում են, եւ եթե ես հաշվեմ, մոտավորապես մոտ 100-150,000 ձայն են ինձ տվել, բայց մենք ընդամենը, գիտեք, մի 7000 ձայնով ենք մացել։ Ով գալիս է ասում է, որ ես ձայն եմ տվել։ Խոսքը այստեղ ձայն տալու մասին չէ, այդ յուրաքանչյուր ձայնը պարտավորեցնող է։ Նրանք, ովքեր որ չեն տվել ձայն, ավելի պարտավորություն ես վերցնում նրանց նկատմամբ, որ նրանք զգան, որ ինչ լավ էր, որ այս եղավ։ Դրա համար հարկավոր է լուրջ աշխատանք կատարել, բյուջեն պետք է ճիշտ ձևավորել, գտնել բոլոր աղբյուրները, որոնք բերում են գումար, եւ այդ գումարները օգտագործել այն նպատակի համար, որը առաջնահերթ է։ Քաղաքի տեսքը դա նրա սանմակրումն է։ Մենք չունենք համապատասխան սան մեքենաներ։ Դուք տեսնում եք քաղաքում ինչ է կատարվում, եթե ձույնը վաղը ավելի առատ կա, ուրեմն մենք կարող ենք հայտնվենք շատ ծանր վիճակում։ Միայն աղ շախ տալով կամ ավազ շախ տալով մենք հարցի լուծում չենք տալիս, այդպես քաղաք չեն մաքրում, բայց մեր հնարավորությունները դա են։ Իսկ դրա համար պետք է ունենանք համապատասխան գումար, ժամանակակից տեխնիկա պետք է ունենանք, այս ժամանակակից տեխնիկաները պետք է գումար, հասկայական գումարներ արժեն։ Աղբը տեղափոխում են աղբարգը բաց վիճակում, մեկ տեղից մյուս ամբողջ փողոցը կեղտոտելով, դա ժամանակի նորմաների մեջ են ավանդում։ Ճիշտ է, շատ հարցեր կան, որոնք պետք է, այո, ես ժողովրդին խոստացել եմ, կպատասխանեմ բոլոր տեսակի հարցերով, ոչ թե պատասխանեմ, այլ հաշվետու կլինեմ եւ նրանք իմանան։ Պարոն Գերոյան, շատ թաղապետերի համար կարծում եմ ձեզ համար նույնպես հարցերի հարցը այսօր ճերուցման հարցն է,
եւ շատ ցավոտ հարց է շատերին հետ արկրում ձեզ մոտ ինչպիսին է իրավիճակը այս ուղությամբ Մեր մոտ շատ վատ է այդ ուղությամբ անչափ վատ է համայրա ամբողջ երուսման համակարգը դուրս է գե իր հնարավորություններից ընդամեն այսօրվա վիճակով ջերուսում է Արամ Խաչատրյանի 4-րդ հատվածը դա համատիրություն համատիրության ենթագայության տակ է որտեղ ընդամենը 9 շենք է Ջերուսում։ Հարցը ոչ միայն նա է որ Ջերուսման մեր համակարգը դուրս է եկել, այս ժողովուրդը անվճարահունակ է դարձել։ Ես ունեմ հնարավորություններ, շատ լավ կապեր ունեմ մեր Պոլիտեխնիկական ինստիտուտի հետ, այնտեղ դասավանդում եմ ես, կան առաջարկություններ, որ կարող ենք անել փոքրիկ կացատներ, յուրաքանչյուր շենքի կամ մի 2-3 շենքի հետ առանձին կացատուն սարքել շատ ավելի էժան եւ այն բնակարանները, ովքեր որ չեն բնակվում, շրջանցել այդ բնակարանները։ Ոչ թե տանել շենքի ներսով, այլ դրսից, պատի կողմից քաղաքակիր շատ ճիշտ ճարտարապետական լուծում տալ, անցնելով եւ նրանք, ովքեր որ չկան քաղաքում եւ վճարաունակ չեն, այլ նրանք, ովքեր վճարաունակ են, դարձյալ հնարավորություն չի ստացվում։ Այս 9 շենքերը, որ մենք ջերուցում ենք, օրենքով նրա սակագինը 1450 դրամ է քառակուսի մետրի համար 3 ամսվա համար։ Բայց այդ 1450-ի փոխարեն մենք ժողովրդի հետ կնքել ենք պայմանագիր 900 դրամ մուծելու։ Եվ այդ 900 դրամը պետք է մուծե ոչ թե միանգամից, այլ 3 ամսվա ընթացքում, առաջինը 30% եւ այդպես։ Սակայն այսօրվա վիճակով դա դարձյալ չեն մուծում։ Եվ ինչ է դուրս գալիս, որ միայն այդ 9 շենքը ջերուցելու համար 24 միլիոն դրամ ես պետք է վճարեմ որպես ծախս։ Ի ժողովրդից 100%-ով հավաքելու դեպքում դա կկազմի մոտավորապես 14 միլիոն։ Սիրելի բարեկամներ, թույլ տվեք հրաժեշտից առաջ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Արաբկիրի համայնքի տաղապետ Ֆելիքսի Այլոյանից։ Կարծում եմ, որ մենք դեռ բազմից առիթ կունենանք նրա հետ հանդիպելու, այնպես որ շնորհակալություն նաեւ ձեր զանգերից։ 1950 թվականին Kenwood ընկերությունը ստեղծում է նորարար խոհանոցային մեքենան։ Անգլիական Kenwood ընկերության պաշտոնական գործընկեր Vega